ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետար Արտակ Դավթյանը ներկայացրել է 2018 թվականի տարեկան հայտարարագիրը։ Դավթյանը անշարժ և շարժական գույք չի հայտարարագրել։ Հայտարարատու պաշտոնատար անձի դրամական միջոցները 2018 թվականի հարկային տարվա սկզբում կազմել են 1.950.000 ՀՀ դրամ և 3.000 ԱՄՆ դոլար, տարվա վերջում 4.980.000 ՀՀ դրամ և 3.270 ԱՄՆ դոլար։ Դավթյանի եկամուտները նշված հարկային տարում գոյացել են աշխատավարձից, կազմելով 9.581.421 ՀՀ դրամ։ Նշենք, որ մինչ այս պաշտոնին նշանակվելն Արտակ Դավթյանը 5-րդ բանակային կորպուսի հրամանատարն էր։ ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը նա զբաղեցնում է 2018 թվականի մայիսի 24-ին։